Ամերիկայի Միացյալ Նահանգներու բնակություն հաստատած երկչուհի Լիլուն օրերս Մեհեր Բաղդասարյանի տետ-տետ հաղորդման հյուրն էր։ Նա հաղորդման շրջանակներում պատմել է հոր կորստի ու կեսրայրի շնորհիվ նորից հայր ունենալու մասին։ Շնորհակալ է Մարկադին, որ Իրանով վերագտա պապային, որովհետև կեսրայրս ինձ համար իսկապես հայր դարձավ։ Թվում է, որ անփոխարինելի մարդիկ չկան, բայց ես շատ եմ կարոտում իրեն, շատ կուզենայի, որ Ռոբի ու Մարիային տեսնի։ Ինքը երազում էր, բայց կեսրայրս լրացրեց։ Ես երջանիկ եմ, շնորհակալ եմ իրեն, շնորհակալ եմ Աստծուն, որ ինձ տվեց տենց պապա, որ ես իր մեջ գտնեմ իմ պապային, անկեղծացելի Լիլուն։ Որ մասին խոսելիս երբջույն չի կարողացել զսպել արցունքները։ Նշենք, որ Լիլուն և Արկադին ունեն դուստր, Մարիան, փոքրիկն արդեն 1 տարեկան է։ Լիլուն միշտ նշում է, որ ամուսինը շատ լավ հարաբերություն ունի նաև իր որդու հետ և որպես վերաբերվում է նրան։ Հավելենք նաև, որ նախքան Լիլուին հանդիպելը Արկադին ամուսնալուծված է եղել։